Ինչու է Ադրբեջանը սկսել ինտենսիվ կրակել։ Շատ պարզ պատճառով, նա ցանկանում է ստիպել մեր իշխանություններին, կառավարության վրա, որպեսզի կատարեն իրենց պահանջները։ Դա է, կամ եւ հոգեբանական ծանր վիճակի մեջ դնեն ժողովրդին։ Որտեւ պատրաստվում է ինչ-որ մի վատ բանի։ Միշտ այդ փորձը ցույց ա տվել, երբ որ սկսում է կրակել, կրակել, կամ պատերազմ է սկսում, կամ սկսում է ինչ-որ իր պահանջները, որպեսզի կատարեն այստեղ։ Այդ հարցը տվեք Փաշինյանին, թող ինքը պատասխանի, որ մեր ժողովրդին այս իրավիճակի մեջ ա դրել։ Շատ վատ են արել, գլուխները պատն են տվել։ Ես ինչ գիտեմ իրաց։ Կարող ասեմ, չգիտեմ։ Երևի որ չենք համաձայնվում ինչ որ համաձայնության երևի չեն գալի ուղղակի։ Վախեցնելու համար կարող է, որ հիմա ընդունենք իրանց պայմաններին, ինձ թվում է այդպես։ Քաղաքականությունից հեռու եմ, չեմ կարող Դա պատասխանել։ քաղաքականություն է, որ կրակում են Ադրբեջանը։ Ոչ, քաղաքականություն չի, բայց պատրաստ չեմ այդ խոսքը ձեզ ասել։ Կրակում ա, որ վախենան սա իրենցից։ Դրա համար կրակում ա, վախեցնում ա։ Ինչ համաձայնագրին ստորագրելու պատճառով ա երևի։ Մեր ղեկավարի թուլությունից է։ Ղեկավարը իրան ոնց որ ասած են չի դրսևորում, դրա պատճառով կրակոցները լինում են։ Հսկողությունը թույլ է։